Այսպես վերադառնում ենք թաղավար, ես այլևս կապ եմ հաստատել Մեծ Բրիտանիա, Լոնդոն զրուցելու եմ Ռուսաստանի և ԱՊՀ հարցերով վերլուծաբան Լիլիթ Գևորգյանի հետ, բազմաթիվ հարցեր կան քննարկելու Լիլիթի հետ, բարի երեկո, անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք մեզ համար ուղի եթերում կարևորագույն հարցերը քննարկելու համար. Այսպես քիչ առաջ ես մեր հեռուստադիտողներին ներկայացնում էի, որ այլևս անցյալ է դարձել Եվրոպայում սովորական զինված ուժերի մասին պայմանագրի համաձայնությունը, որը կնքվել էր նախկինում Սառը պատերազմից հետո, որպեսզի Ռուսաստանի Դաշնությունը հետագայում և իհարկե Եվրոպական Հյուսատլանտյան Դաշնքի երկրները չմտնեն ռազմական տեխնիկայի մրցակցության դաշտ և անիմաստ մեծ քանակությամբ զենք չկուտակվի, ինչի ինքնին բերում է լարվածության։ Եվ այս գիշեր Ռուսաստանի Դաշնությունը վերջնականապես պայմանագրից դուրս եկավ, ՆԱՏՕ անդամ երկրներն են, Եվրամիության անդամ երկրները, նրանք որոնք ՆԱՏՕ անդամ երկրներ են, եկան կոնսենսուսի, որ իրենք ևս առժամանակ դադարեցնում են պայմանագրին իրենց մասնակցությունը, ինչը նշանակում է, որ երկու կողմերն էլ այլևս ազատ են ամեն տեսակ քանակի զենքի արտադրություն իրականացնել իրենց երկրներում։ Սա ինչ է նշանակում, որ մենք մտնում ենք կրկին Սառը պատերազմի փուլ թեժ պատերազմների ֆոնին։ Մենք չենք համարի Սառը պատերազմի փուլ, հաշվի առնելով, որ Եվրոպայի սրտում ուստիության ընդանում է կոնվենցիոն պատերազմ, բավականին արյունալի պատերազմ, այս պայմանագիրը, որ դու քննարկեցիք, ինքը արդյունք էր սովետական միության փլուզման և այն կարճ շրջանի, որ արևմուտքի և Ռուսաստանի մեջ գոյությունն էր, որ կար համագործակցության հնարավորություն, սա զուգորդվում էր նաև միջուկային մարտագլխիկների կրճատման պրոցեսով, որը ևս այդ վստահության ձեռքբերման պրոցեսի մաս էր այս երկու բևեռների միջև։ Այն ինչ տեղի ունենում տարածաշրջան մարդում վերջին տասնամյակում, ըստեղության բերեց նրան, որ մենք տեսնում ենք, որ աշխարհում ձևավորվում են տարբեր ուժային կենտրոններ և նման պայմանագիրը կարծում եմ, որ կյանք էլ չէր կարող ունենալ, եթե ձևավորվում են նոր ուժային կենտրոններ։ Ռուսաստան կողմից պայմանագրից դուրս գալը, որը ինչպես դուք նշեցիք, սա արդեն ժամանակ է, որ տեղի ունենում, նրա համար էր, որ քայլերից մեկն էր, այսինքն տարբեր պայմանագրերից էլ և դուրս եկել սպառազինության մրցավազքի բացառող կամ կրճատող պայմանագրերից ևս Ռուսաստան դուրս եկել վերջին մի քանի տարիների ընթացքում, որտեղ ռուսական կողմը համարում է այս պայմանագրերը սահմանափակող և այլևս դարի շնչին չհամապատասխան, որտեղ դարը փոխվել է, հետ է եկել մեծ պետությունների խոշոր ուժային կենտրոնների մրցակցության շրջան և այս պայմաններում դեռ երկու կողմերն ված են, որպիսի սահմանափակումներ չլինեն։ Արևմուտքի կողմից շատ կարևոր է, որպիսի իր արևելյան եվրոպական դաշնակիցները էլ ավելի լայն սպառազինությունների տիրապետ են, այսինքն երկուստեք գնում է այո սպառազինության մրցավազք և սա կարծում եմ, որ մոտակա տարիներում լինելու է հիմնական տրենդը։ Նպատակը սրա հետագա պատերազմների կանխումն է, թե այդ պատերազմներում հաղթելը։ Սա տեսական հարց է, քանի որ օրինակ սպառազինությունների ուսումնասիրության դիսցիպլինայում կա այդ հատկապես միջուկային զենքի ոլորտում ՄԱԴ-ի գաղափարը, այսինքն եւ երկու կողմերը կարող են իրար ոչնչացնել, սա ստեղծում է բալանս, այսինքն զսպաշապիկ, երբ որ երկու կողմն էլ գիտեն, որ պատերազմի առաջակատման դեպքում երկուսն էլ իրեն կարող են ոչնչացնել, այսինքն կա այնպիսի արգումենտ, որ օրինակ նոր չեմ ասում, սա միջկային զենքին է շատ վերաբերում, որ նման բալանսը ըստեղության ստեղծում է զսպիչ դեր ունի տարբեր երկրների համար, որովհետև կա այնպիսի բարձր շեմ պատժի հակահարցակման, որ ոչ մի երկիր չի նախաձեռ, նախահարցակ չի լինի և նման զենք չի օգտագործում։ Ինչ նշանակում է սովորական կամ կոնվենցիոն
Զենքերին այստեղ իրավիճակը մի փոքր այլ է եւ կարծում եմ որ ամեն դեպքում բալանսը թե որ կողմի կողմը ավելի շատ կունենա նման հնարավորություններ գոնե կարճաժամ կետ շրջանում եթե ընդհանրենք արեմտյան ճամբարին պատկանող երկրները ունեն նման հնարավորություններ այն ակտիվ կետերում, այս դեպքում իհարկե դա Ուկրաինան է, մենք կարող ենք տեսնել, որ նման կուտակումը կարող է ունենալ արդյունքներ, այսինքն Ռուսաստանին դուրս մղելու առումով։ Նույնը նաև Ռուսաստան դեպքում, եթե մի Ռուսաստան կարողանա ավելի արագ սպառազինվել, ապա թերևս կարող է մարտի դաշտում փոփոխություն ունենալ։ Հիմա եթե դեմ չեք անդրադառնանք մեզ վերաբերող հարցերին, մասնավորապես Հայաստան-Ռուսաստան համագործակցության շրջանակներում, այսօր հայտնի դարձավ, որ Հայաստանի Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը չի մասնակցի նոյեմբերի 8-ին Մոսկվայում կայանալիք անկախ պետությունների համագործակցության մասնակից պետությունների անվտանգության խորհրդի քարտուղարների հերթական հանդիպմանը։ Սրան մասին պաշտոնապես իր մամուլի քարտուղարն է հաղորդել, ու սա Վերջին դեպքը չէ, սրանից առաջ հրաժարվել էին ԱՊՀ շրջանակներում հանդիպումներից պաշտպանության նախարարը, արտգործնախարարը, հրաժարվել էր մասնակցել նաև Նիկոլ Փաշինյանը ԱՊՀ վարչապետների հանդիպմանը, որի շրջանակներում նաև հնարավոր էր երկկողմ հանդիպում կազմակերպել Ալիև Պուտին Փաշինյան ձևաչափում։ Սա խոսում է նրա մասին, որ Հայաստանը զատվում է ռուսական իմիջային կառույցներից, թե իրականում ոչինչի մասին էլ չի խոսում։ Եթե սա առաջին անգամ լիներ, այո, մենք կսկսեինք հետևել այլ քայլերի, այսինքն գետնի վրա Հայաստանի իշխանությունները ինչ քայլեր են ձեռնարկում, քանի որ չմասնակցել գոնե նոմինալ, այսինքն անբանական ստրատեգիական գործընկերների հետ հանդիպումներին նշանակում է, որ Հայաստանը փնտրում է այլ գործընկերներ, քանի որ այն չի կարող լինել Բաքվի մեջ։ Բայց հաշվի առնելով, որ մենք խոսում ենք սրա մասին արդեն 3-րդ-5-րդ տարում, կարող իմ կարծիքով մենք պարզապես տեսնում ենք նորից այն քաղաքական գիծը, որ Հայաստան իշխանությունները ունեն, այսինքն մեկ քայլ առաջ, երկու քայլ հետ։ Հայաստանը փորձում է տարատեսակ ազդակներ ուղարկել տարբեր խաղացողներին։ Կարծում եմ Ռուսաստանի դեպքում Հայաստանը նախընտրում է, կամ Հայաստանի իշխանությունները նախընտրում են հարաբերությունները երկկողմանի պահել Ռուսաստանի հետ, որը շարունով թերևս հետ քաշվել ԱՊՀ կամ ՀԱՊԿ կազմակերպություններից, այսինքն ռեգիոնալ այս կազմակերպություններում քիչ ակտիվություն են ցույց տալիս, դուրս չեն գալիս, չեմ էլ կարծում, որ դուրս կգան։ Սա թերևս փոքր խաղակարտ է, որ օգտագործում են նաև Եվրոպայում ցույց տալու, որ այո, իրենք փորձում են որոշ դիվերսիֆիկացիա մտցնել իրենց արտաքին քաղաքականության մեջ։ Ասել է, թե սա որևէ կերպ չի կարող խոսել այդ կառույցներից դուրս գալու մասին։ Ինչու է մեզ հարցը տալիս, որովհետև բոլորին վերջերս էր հոկտեմբերի 26-ին Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը հայտարարեց, որ ընթացիկ տարվա 8 ամիսների ընթացքում ԱՊՀ երկրների հետ Հայաստանի ապրանքաշրջանառությունը աճել է 55%-ով, իսկ առելի թիվ է նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ։ Ընդ որում Հայաստանից արտահանումը ավելացել է ավելի քան 2 անգամ։ Բիշկեկում էր սրա մասին հայտարարել Մհեր Գրիգորյանը, ասելով, որ ԵԱՏՄ և ԱՊՀ միջկառավարական խորհրդի նիստի շրջանակներում Հայաստանը ևս աչքի է ընկել որպես տնտեսապես ամենակայուն վիճակում կամ ակտիվ զարգացող վիճակում գտնվող պետություն։ Ինչի մասին է սա խոսում։ Մի կողմից մենք Մհեր Գրիգորյանին ուղարկում ենք, որը 55% աճի մասին է խոսում, մյուս կողմից մենք Արմեն Գրիգորյանին ինչ ենք ուղարկում Մոսկվա, ու սա ներկայացվում է ըստեղությամբ որպես քայլ առաջ դեպի արևմուտք և քայլ հեռացում Ռուսաստանի դաշնությունից։ Մենք ահագին երկար ենք քննարկում, արդյոք Հայաստանի Հանրապետությունը իրապես գնում է արևմուտք։ Ձեր դիտարկմամբ վերջին գործընթացները, այս քաղաքական բոյկոտները, Հայաստանի Հանրապետության գլխավոր շտաբի պետի այցը Շտուտգարտ, որտեղ ինքը հանդիպեց Եվրոպայի ամերիկյան հրամանատարության ներկայացուցիչների հետ, Ֆրանսիայի հետ ռազմատեխնիկական համագործակցություն ճիշտ է շատ քիչ ծավալների և շատ կոնկրետ ուղղություններով, խոսում է արդեն Հայաստանի դիրքավորման մասին, թե դեռևս սա էլ փաստ չէ, որ կա շարժ։
Vorbiți de harții împătați, hanume că cu al cohmiți naing. În ce neșan acum, iar în hai să ne mai ieși, vor ca hvate rusa stani, ghir ca hvate teraz macan armov, șan acum ca hvate ne ieftet în tesa ca e energetic armov, iar în mai ieși, vor oșume heranal, al blochit, e mianal al blochit. Miceva Sena Kanakele, Ekek Kanaking, pe Hayastan Kalka Kandashtum, Ishmisi Mutnolov Tetirum, Antam Kalka Kandashtum, Atum Naev Karavalutyun yev Antamneri inchi masin en khosum. Lavaguynes, vor Haykakan Kalkakan mitka arayzum artadrel e yev arachartum e, da ayspes kochvas chezokutyun e. Այսինքն բոլորի հետ լավ հարաբերություններ, բայց ոչինչ չփոխել։ Սա իրական չեզոքություն չէ, պարզապես մնալ Ռուսաստանի ստրատեգիական դաշնակից բոլոր առումներով, թտտեսական առումով, ռազմական ռեֆորմները կլինեն խիստ սահմանափակ, որոշ բաներ, այո, որոշ ռազմական գործակցներ կարող են լինել այլ երկրների հետ, պարզապես նաև այն պատճառով, որ Ռուսաստանը ինքը կարիք ունի նման tehnica e Hayastan chi karogh dank matakarel, bayts himnakanum Hayastana tesnume haykakan khakakan dashtik hatkapes ais ishkhanutyuner tesnumen aispes stachezokutyun chi, ay mnal rusakan tirum, bayts vorosh aktivitsyun ali yerkerneri het. Հիմա եթե հայկական եթե Հայաստանի իշխանությունները իսկապես ցանկանում են Հայաստանը հանել այս բլոկից եւ արևմուտքի հետ ինտեգրվել, ապա այստեղ գործընթացը միանգամայն այլ տեսք են ունենալու։ Նախ նման գործընթացը հայտարարությունները եւ ժեստերով չեն անում։ Սա սրանք պետք է լինեն լուրջ քննարկումների եւ լուրջ վերլուծությունների եւ երբեմն նաեւ փակ դռների կատարվող հաշվարկների եւ քայլերի ամբողջություն պետք է լինի։ Սա process է, որի մեջ ոչ միայն հայկական քաղաքական դաշտը պետք է ներկայացված լինի, կարևոր է թե որ երկրների հետ այս խոսակցությունը տարվում, իմ կարծիքով նման անցման համար ամենակարևորը ԱՄՆ-ի հետ լուրջ ստրատեգիական այդ հարցերի քննարկումն է։ Սրա նաև զուգակցվում է էներգետիկ ոլորտում տեսանելի ինվեստիցիաների եւ նաեւ արտաքին շուկայի հարցում Հայաստանի կախվածության մեղմացնելու ուղված հարցերը։ Հիմա եթե մենք նայենք վիճակագրական փաստերին, Հայաստան, նախ Հայաստանը այն 3 ԱՊՀ երկրներից մեկն է եւ նաեւ Մաքս Այնության անդամ երկրներից մեկը, որը հատկապես մեծ թվով ներկրումներ է կատարել արևմուտքից պատժամիջոցների տանք ընկած ապրանքների, որոնք հետո փոխանցվել են Ռուսաստան ամենայն հավանականությամբ։ Այս փաստը, որ Հայաստանը Ղազախստանի եւ Ղրղստանի հետ մեկտեղ այս խմբումը, ինքնին ցույց է տալիս, որ տնտեսական առումով անգամ այսքան վտանգավոր եւ վարկանիշին խփող Հայաստանի ռուսական նաեւ արկաբեկող գործունեության ոլորտում Հայաստանը ընդունել է նման պրոռուսական դիրքորոշում։ Սա ցույց է տալիս, որ խորքային առումով անգամ գիտակցություն չկա, որ նման process Հայաստանը չպետք, process-ում Հայաստանը ներգրավված չպետք է լիներ։ Ինչ վերաբերում է էներգետիկ ոլորտում, նորից նման մեծ հայտարարություններ եւ քայլեր ու դիվանագիտական ժեստեր անելուց առաջ պիտի արվեր եւ արվի տնային աշխատանք։ 3 տարին դա բավական երկար ժամանակ է, որպեսզի լինեին արդյունքներ։ 3 տարում որևէ լուրջ ինֆրաստրուկտուրալ, այսինքն էներգետիկ ոլորտում լուրջ ներդրումներ չեն եղել, որոնք ցույց տան, որ այո, իսկապես իշխանությունները փորձում են Հայաստանի կախումը պակասեցնել։ Այսինքն ինտեգրում դա չի նշանակում մի օր հայտարարություն անել եւ մի օրը ահա ստանալ այդ բոլոր բարիքները, որ ակնկալվում է արևմուտքից։ Ուստի իմ կարծիքով
հայկական կողմը կամ հայաստանի իշխանությունները շարունակում են իրենց քաղաքականությունը, որի հիմքում ընկած է ամեն դեպքում ռեգիոնալիզմը, այսինքն հարաբերությունները նախ եւ առաջ լավ պահել Ռուսաստանի, Թուրքիայի, Իրանի եւ Ադրբեջանի նաեւ հետ, շարունակել սպասարկել այդ ռուս-ադրբեջանական խաղաղության օրակարգը, հիմա նաեւ արդեն այս կոմունիկացիաների բացում կամ ավելի ճիշտ միջանցքների դրամատրման հարցով եւ այլն, բայց միևնույն ժամանակ չսահմանափակվել եւ շարունակել որոշ հարաբերություններ զարգացնել ԱՄՆ-ի, Ֆրանսիայի կամ ԵՄ-ի հետ։ Լիլիթ, բայց այստեղ կգամ հակասելու ներողություն եմ խնդրում, ընդդիմանալու կարծիքին, ինչու, որովհետև մենք մի կողմից խոսում ենք Ռուսաստանի դաշնությունից Հայաստանի հանրության կախվածության մասին, մյուս կողմից պնդում ենք, որ բանը տեղի չի շարժվում, եւ մի կողմից քննարկում ենք, որ Հայաստանը պիտի կտրուկ քայլեր չանի, որովհետև գուցե այդ ռեսուրսը չունի կտրուկ քայլերի եւ այդ կտրուկ քայլերի համար պատասխանատվության, մյուս կողմից ասում ենք, որ բավարար չեն այն գործընթացները, որոնք իրականացվում են Ռուսաստանի դաշնության ուղղությամբ։ Հիմա այս բոլոր կոմպոնենտները փաստը արձանագրված է, Հայաստանը իր արտաքին առևտրաշարժանության 1/3-ը կապում է Ռուսաստանի դաշնության հետ, Ռուսաստանը Հայաստանում էներգետիկ մոնոպոլիստ է, ցավալիորեն, ես ցավում եմ չեշտում սա, Հայաստանի Հանրապետության երկաթգծերը գտնում են ռուսական ընկերության հավատարմագրված ենթակայության ներքո, ուրեմն էներգետիկ համակարգը ուրեմն եւս ռուսական կապիտալի ներքո է Հայաստանում, ել չեմ ասում ուղիղ ներդրումները, ոնց թվով Ռուսաստանի դաշնությունը Հայաստանի Հանրապետությունում առաջին տեղում է գտնվում, արդյոք հնարավոր է կտրուկ այս դեպքում ինչ-որ քայլեր անել Ռուսաստանի ուղղությամբ այդ կախվածությունը թոթափելու համար, թե ամեն դեպքում ժամանակ է պետք, մենք այս կարճաժամկետ հեռանկարում ավելի ինչ ենք պահանջում, քան հնարավոր է։ Տեսեք, հարցը ոչ թե արագ է կան, թե դանդաղ, ես դա եմ բացատրում, որ արագ հնարավոր չէ, հարցը կամքն է եւ ցանկությունը եւ վկայություն, որ նման քաղաքականություն կա, իմ արգումենտը հետեւյալն է, որ չկա նման քաղաքականություն, չկա ստրատեգիա, չկա պլան, երկարաժամկետ պլան, որի մեջ ներգրաված կլինեն տարբեր շրջանակներ, որովհետև նման որոշում ընդունել եւ նման քայլեր անել մի կառավարություն, որը ի դեպ նույնիսկ վերջին ընտրությունները Երևան ցույց տվեցին լեգիտիմության, նաեւ խնդիր ունի մանդատի խնդիր ունի եւ այլն, սա չի կարող տեղ ունենալ, սա լուրջագույն process է, որի մեջ տարբեր խմբեր եւ տարբեր շրջանակներ պետք է ներգրավեն, քանի որ միայն Հայաստանից չեն գալիս հայտարարությունները, այսինքն միայն Փաշինյանի եւ իր շրջանակներ չեն նման հայտարարությունները ժեստեր անում, չէ՞ որ մենք նաեւ կարող ենք հետեւել եւ ուսումնասիրել, թե օրինակ ինչպիսի հայտարարություններ են անում ԱՄՆ-ը, ոչ միայն պետդեպարտամենտ, այլ նաև այլ շրջանակներ, նրանց մտակենտրոնները, կարևոր էքսպերտներ, որոնք տարածաշրջանում են զբաղվում, ինչպիսի տեսլական եւ կարծիք ունեն օրինակ բրիտանական կամ եվրոպական շրջանակները, մենք տեսնում ենք, որ որևէ լուրջ տեղաշարժ ամեն դեպքում չկա, պետք է ասեմ, որ որոշ շարժ եւ որոշ հետաքրքրություն կար սեպտեմբերին 2021 անգամ մինչեւ 22 թվականը, երբ որ ակնհայտ դարձավ, որ այո, Հայաստանի անվտանգային համակարգը ճգնաժամի չէ, որտեղ Ռուսաստանը հիմա նախապատվություն տալիս է ստրատեգիական առմամբ ռուս-թուրքական այս ալյանսին, սա հիմք տվեց շատերին ենթադրելու, որ հայկական կողմը վերջապես կանցնի լուրջ գործողությունների, լուրջ ծրագրերին եւ այլն, կան այլ երկրներ, որոնք այս պրոցեսով անցել են, ասենք Մոլդովան եւս այդ երկրներից մեկն է, բայց շատ շուտ պարզ դարձավ, որ ընդհանրապես սրանք ժեստեր են, որը շարունակ հայկական կողմը փորձում է շարժվել դեպի արևմուտք, իր դիրքերը Ռուսաստանի հետ բանակցություններում ամրացնելու համար եւ ոչ ավելին, ստրատեգիական անցման առումով, այսինքն ճամբարափոխություն, որ Հայաստանը թերևս առաջին անգամ էր անելու,
որտեղ 90-ականներին դա տեղի չունեցավ, սա այլ խոսակցություն է։ Մենք խոսում ենք ստրատեգիայի մասին, բայց այստեղ մեկ այլ խնդիր կա, որը կարծում եմ շփոթեցնում եմ մարդկանց։ Դա այն է, որ պետական քարոշչական մեքենան Հայաստան որ բավականին էֆեկտիվ աշխատել է, թե նախորդ նախագահների ժամանակ, հիմա առավել եւս նաեւ դրան միացել է սոցիալական ցանցերը եւ այլն, նման փոքր կեսքայլերը, ժեստերը, սրանք ճոխացվում են եւ ներկայացվում են իբրև լուրջ ձեռքբերումներ, լուրջ հաջողություններ։ Նույն օրինակ ՆԱՏՕ-ի հարցում, երբ որ Հայաստանը ՆԱՏՕ-ի հետ համագործակցում էր եւ ներգրաված էր այդ անհատական ծրագրի, ՆԱՏՕ-ն անհատական ծրագրը ունի երկրների համար, եթե նայենք անցանկին այն ծրագրերը, որ համատեղ իրականացվում էին, դրանք պակաս լուրջ չէին կամ պակաս կարևոր չէին, իսկ մենք խոսում ենք մոտ 10-15 տարի առաջ տեղի ունեցող համագործակցությանը։ Եվ ըստ իս ցույցում է, որ կա հանրային պահանջ դիվերսիֆիկացիայի, հատկապես անվտանգության համակարգի, որովհետև անգամ ամենաշատ օգակացին, որ չի հետևում լուրերին, եկել են եզրակացության, որ այո, Արցախը հանձնել է, որտեղ այդպես ցանկացան գործնել, որ իրենք ոչ միայն չմտեցին, այլ նաև մասնակցեցին այս պրոցեսին։ Այո, Հայաստանի սահմանները անվտանգ չեն, քանի որ Ռուսաստանը չի կատարում իր պարտականությունները, ուստի կարիք կա այս բացը փակելու։ Այստեղ արդեն աշխատում է ոչ միայն իշխանական մեդիա մեքենա, այլ նաև ամբողջ էկոսիստեմը փորձագետների, լրագրողների եւ այլ, որ իրենց այդ աշխատում են, բայց ինձ ներկայացնում են փոխանցող փորձագետներ եւ այնպիսի տպավորություն է ստացվում, որ ահա բավականին լուրջ process կա, սա կարևոր է, հատկապես քանի որ Սյունիքի անտանգության խնդիրը առաջնային է, ահա սա կզսպի Սյունիքի վրա հարցակում եւ այլ։ Իմ կարծիքով նախ անցման առումով մի ճամբարից մյուսը, մենք սրա մասին խոսել ենք, ամեն ինչ ունի իր ժամանակը, Հայաստանը հատկապես 44-օրյա պատերազմից հետո ուներ այդ մոտ 3.5 տարվա պատուհանը, որպեսզի լրջորեն սրանով զբաղվեր, քանի որ աշխարհակրթն այնպիսի վիճակ էր ստեղծվել, նաև ԱՄՆ-ում Բայդենի ընդդեմությունը եւ այլն, որ դա եւ Ուկրաինայի պատերազմը, որ սա հնարավորություն է դարձնում։ Այսինքն վերել հասցնել 2023 թվականի վերջ, 24 թվական, երբ որ ԱՄՆ-ը գնում է ընդդեմությունների, ստացվում է անորոշություն եւ ներկայացնել, թե ահա լուրջ քայլեր են ձեռնարկվում, կարծում եմ սա վտանգավոր է, որովհետև դա կեղծ տպավորություն է ստեղծում հանրության մեջ, թե իսկապես լուրջ ստրատեգիկ քայլեր են ձեռնարկվում։ Քայլեր միշտ էլ եղել են, եթե նայենք թե Տեր Պետրոսյանի, թե Քոչարյանի, թե Սերժ Սարգսյանի ժամանակ, միշտ եղել են նման առաջարկներ, թե էներգետիկա մտանգություն բարելավելու համար, թե ռազմական համագործակցության, եւ Հայաստանը միշտ ընտրել է նվազագույնը, այնքան որքան որ չի վնասի ռուսական շահերին եւ չի առաջացնի բացասական ռեակցիա Ռուսաստանի կողմից։ Այս առումով Փաշինյանի իշխանությունը շարունակում է այդ տրադիցիան։ Ես չեմ տեսնում լուրջ տարբերություն նրանց եւ նախկինների քաղաքականության մեջ։ Հիմա ամեն դեպքում մի քիչ կցանկանայի խորանայինք այն ազդակների ուղղությամբ, որոնք գալիս են արևմուտքից։ Մենք հասկացանք, որ անբավարար է, գուցե սա գալիս է Հայաստանի ուրեմն պետականության ոչ բավարար ինստիտուցիոնալ լինելուց, որովհետև մենք շատ դեպքերում չենք խոստովանում, որ Հայաստանը դեռևս 32 տարեկան պետություն է եւ մեզ ամեն դեպքում ժամանակ է պետք հասկանալ ինքներս մեզ գտնելու այս աշխարհում, ավելի պարզ էպես ասենք։ Բայց օրինակ Ֆրանսիան եւ Ամերիկայի մեծ լանգները, սրանք ինստիտուցիոնալ պետություններ են գլոբալ ռազմավարություններում, բլոկային պետություններ են, ապատանության խորհրդի անդամ, մշտական անդամ երկրներ են, միջուկային պետություններ են, եւ սրանից ելնելով դժվար թե
Parize cam Washington a hamatech, porți catrein, Hestani, razma tehnică ca în armă, vinciul ajac să sunt sus. Aisincă cam ident partea drumen, mes general ident sankali luțum nerov. Cam în când sumen vor ident cochnen mes, vor men gine chine sankali luțum nerov. Cam vor avea chiar dărtumen mes. Vorbesc mic ohmițca, este tehnica ca în razma tehnică ca în paimana ghire, cred că nu mi-am vorosat. Țavale verți numiri vrea. Mius cohmiți ca razma cam volorti, razma cărta cam volorti handi punării, e mai mult luați sunări, zer pe man în la ulțul. Asing că fost când me voi mai razma tehnica ca în hamagorța acțiuțean, ele razma cărta cam volortum hamagorța acțiuțean masin, vor trebui să stabi pete, Europa im știu dar cum că în archele rait un mes sergeant ca în Academia Milii și Argeana pe num, hogorța acțiuțean masul. Asing că fost că arten masnăghita ca în henchi popohuțean masine. Vor canove să amene pohca pactfaz, Turcia i e va drepe janiet, vor identic ca urme, vor pe stara sa șogeana insu pe gemon. Havanakan e arțoc, vor vrea stani vagă, Havanakan tehna zu dar na lu drama banuisan șogeana cum, vor defșat fost acțiuni sunt nercam, vor vagă european, amen de cum ne-a avut tehna zu san ne-a avut sunet al lui vrea stani, care ca es nu ingăți meci pe el ne-a faia stană, vor pe zi voci mi de cum, Yerevan atul citat, Turnel Moscova e ghid că e te drea, unem țaira e ghid abidja ca arăcean. În contextul că sunt canai când ne-ar chel, ima hakara cu sam gang. Washington is de pe Yerevan, uște Yerevan is Washington. Shut love. Bat Michef, dacă ne-ar chel, este cu să-i înșel, voș, în canal hamat în ce vor haia asta înșat. Ești da sar pe tuțiune, e vrea hamajam în acțiune, cel pot chicang nelu, e institut nezargat nelu. Այս առումով մենք ունենք հարևան, Ադրբեջանը, որ կարողացել է բավականին հաջող կերպով հասկանալ և իրեն դիրքավորել, հասկանալ, թե ինչպես է ժամանակակից միջազգային հարաբերությունները վարվում, ինչպես կարելի ազդել այդ որոշումների և պրոցեսների վրա, ինչպես համակցել ուժը, այդու նաև էներգետիկ ոլորդում իրենց կարողությունները և կալամասը բաղական սամանապակ կարողությունները հաշվի առնելով, թե ինչպես են իրենց ներկարացնում և ինչպես հասնել արդյունքների խուսափելով պատիժներից այն դեպքում, երբ որ իրենք խախտում են միջազգային իրավունքը. Սա և այն փաստը, որ Ադրբեջանը ճանդարել է ամենա կարևոր խաղացումներից մեկը տարածաշրջանում և ցույց է տալիս, որ կամքի և նպատակ ասլացության դեպքում հնարավոր է հասնել անգամ այն դեպքում, որ այդ երկիրը ավտորիտար ռեժիմ ունի։ Ինչ վերաբերում է ԱՄՆ-ին և Ֆրանսիային, նախ ես Ֆրանսիան թերևս մի կողմ կթողնեմ, որտեղ ԱՄՆ-ի դեպքում այնպիսի խնդիրների լուծում, որ Հայաստանն է ձգտում հասնել, ենթադրենք Հայաստանը իսկապես ուզում է, որ նոր ստրատեգիկ հարաբերություններ ունենա Ռուսաստանի հետ ու թողնի եւ այլն, նման որոշումների կայացման համար նախ եւ առաջ պետք է ԱՄՆ-ի հետ աշխատել, քանի որ այդ երկիրն է, որ դրան ունի պոտենցիալը և կարող է փոփոխություն ունենալ։ Եվրոպան, ինչպես տեսնում ենք, նույն Ուկրաինայի դեպքում 2014 թվականին նրանք դեպքում ոչ մի բանը չկարողացան անել, ընդհակառակը շատ ավելի վատ պայմաններով զինադադար կնքեցին վատ պայմաններ Ուկրաինայի համար։ ԱՄՆ-ի դիրքորոշումը Հայաստանի նկատմամբ պայմանավորված է իր ընդհանուր ստրատեգիայով կամ քաղաքականությամբ մեր ռեգիոնում, Հարավային Կովկասում։ Ես կարող եմ ասել, որ այն թեր զարգացած է առնվազն։ Եվ այստեղ տարբեր պատճառներ կան, թե ինչու ամեն դեպքում ԱՄՆ-ը լավ չի աշխատել այս ուղղությամբ կամ չի ցանկացել ավելի շատ ռեսուրսներ դնել այս ուղղությամբ։ Շատ երկար ժամանակ Հարավային Կովկասը ստեղության տրվել էր Ռուսաստանի, Ռուսաստանի ազգության գոտի էր։ Եվ այստեղ տարածաշրջանային երկրներով, այդում նաև Արմուտքը, գտել էին ձևեր իրար հետ համագործակցելու, եթե անգամ այլ տեղեր իրենք ունեն կոնֆլիկտներ, համենայն դեպս Հարավային Կովկասում իրենք կարողանում էին համագործակցել, իրեր դրությունը փոխվեց հատկապես Վրաստանի 2008 թվական ռուս-վրացական պատերազմի արդյունքում և երբ որ արդեն սկսեց նաև ուկրաինական առաջին ճգնաժամը, հիմա արդեն պատերազմը, Ռուսաստանը ինքը դժվար պարտնյոր երկրից դարձավ Հախոյան արևմուտքի համար։ Սա
Վերջին մի քանի տարվա ընթացքում է իրականում ձևակերպվել նույն ամերիկյան ստրատեգիայի մեջ, քանի որ եթե հիշեք, մինչև դա ամբողջ ուշադրությունը իրականում կենտրոնացած էր Ասիայի վրա եւ հատկապես Չինաստանի վրա։ Եվ որոշ առումով Ռուսաստան դիտվում է իբրև, այո, դժվար պարտներ, բայց ամեն դեպքում կարևոր երկիր, հատկապես Չինաստանի հարցում համագործակցելու համար։ Հիմա այդ ծրագիրը ըստ էության չաշխատի։ Տեսեք, սա քիչ ավելի մեծ լայն պատկերն է, պատկերի մասն ենք խոսում, բայց եթե կենտրոնանանք մեր ռեգիոնի վրա, ապա այս դեպքում մենք տեսնում ենք, որ ասենք Ադրբեջանը ճիշտ հասկացավ, թե ինչ փոփոխություն են կատարում եւ հասկացավ, թե որոնք են այդ բացերը, արտաքին քաղաքական բացերը նույն ԱՄՆ-ի քաղաքականության մեջ եւ իր ազդեցության լծակներով, իսկ այդ ազդեցության լծակները բավական հետաքրքիր տարբերություն հայկական սփյուռքի, նրանք որոշեցին իրենք ստեղծել իրենց ազդեցության լծակները, այսպես կոչված մտակենտրոններով, որոնք իբր անկախ մտակենտրոններ էին, հիմնականում ամերիկյան մասնագետներ եւ հիմնականում Ադրբեջանում ծառայած նախկին ամերիկյան դեսպանների վայրը, որոնք սկսեցին ներկայացնել այլ նարատիվ տարածաշրջանի եւ հատկապես Ադրբեջանի համար։ Եվ սա իսկապես շատ հաջողակ է եղել եւ հիմա էլ է։ Ադրբեջանը իրեն ներկայացնում է իբրև տարածաշրջան կարևոր խաղացող, որը ad-hoc, այսինքն կարևոր ստրատեգիական հարցերում ԱՄՆ-ի հետ կարող է համագործակցել, բայց եւ կան այլ հարցեր, օրինակ ներքին գործերի չմիջամտել, ամեն դեպքում ավտորիտար երկրների ակումբում մնալը, նրանք Ադրբեջան ներկայացնում է իբրև իր չեզոքության կամ անկախ փոքր, բայց անկախ պետություն, պետության նախընտրություններ, որը որոշ առումով նաև ամերիկյան կողմին կամ արևմուտքին համար ընդունելի է։ Որպեսզի այս մոտեցումը փոխվի, տարածաշրջան Ամերիկայի մոտեցումը, ԱՄՆ-ի մոտեցումը, անհրաժեշտ է, որպեսզի մնացած երկու երկրները այլ տարբերակ նաև առաջարկեին ԱՄՆ-ին։ Այսինքն պետք է հասկանա, որ ԱՄՆ-ը ինքը վակուումի մեջ չի ստեղծելու քաղաքականություն ռեգիոնի նկատմամբ։ Պետք է նաև հասկանա, որ ԱՄՆ-ում այդ իզոլացիոնիստ, այսինքն չմիջամտության կողմնակիցների շրջանակները նաև բավականին մեծացել են։ Տեսեք, Ադրբեջանի շահերից է բխում, որպեսզի ԱՄՆ-ը չունենա այդպիսի ստրատեգիա Հարավային Կովկասի նկատմամբ, այսինքն չմիջամտության քաղաքականություն տանի մեր ռեգիոնում։ Վրաստանի եւ Հայաստանի շահերից է բխում, որ ճիշտ հակառակը, ԱՄՆ-ը լինի պրոակտիվ, ԱՄՆ-ը լինի ներգրաված եւ ԱՄՆ-ը մասնակցի իրենց պետականությունների ամրապնդման։ Ադրբեջանը դրա կարիքը չունի, նա այլ կերպ է այդ հարցերը լուծել։ Վրաստանը եւ Հայաստանը ունեն այդ դրա կարիքը, բայց թե Վրաստանի դեպքում, եւ թե Հայաստանի դեպքում մենք տեսանք, որ երկու երկրներն էլ չկարողացան այնքան թերևս ասա հասունություն չունեցան, ես ամբողջ քաղաքական դաշտի մասն եմ ասում, ոչ թե միայն կառավարությունը, որտեղ երկուսն էլ ցույց բաց կառավարություն ունենալու արդյունքում այդ հնարավորությունը չօգտվեցին եւ իրենք չմասնակցեցին այդ քաղաքականության մշակմանը։ Եթե հետևեք հայկական քաղաքական գործիչների խոսույթին, տեսեք, իրենք միշտ ասում են, ահա Ռուսաստանը սա է առաջարկում, իսկ դուք ինչ եք առաջարկում, այսինքն հայկական քաղաքական միտքը մոտենում է այս process-ներին իբրև, գիտեք, իբրև գնորդ, թե իրեն ինչ կառաջարկեն։ Մինչդեռ Ադրբեջանը շատ վաղուց հասկացել է, որ դու չես կարող խնդիրներին մոտենալ իբրև գնորդ, որովհետև ոչ մեկ քեզ դա չի առաջարկելու, դու ինքդ պետք է քեզանից նախնեցնես ստրատեգիակ, դու ինքը պետք է ունենաս ստրատեգիական տեսլական, թե ինչ կարող ես դու ռեգիոնում անել, ինչ ֆունկցիաներ կարող ես վերցնել։ Դե հիմա հենց այս կոնտեքստում էլ շատ ներողություն եմ խնդրում,
Գենորդի եւ վաճառողի սկզբունքով սա ին վերջին հարցն է։ Հայկական կողմը վերջին շրջանում ակտիվորեն խոսում է այսպես կոչված խաղաղության խաչմենուկ կլինի, չգիտեմ, հայկական խաչմենուկ կլինի, ինչպես կցանկանաք այս պրոյեկտը անվանեք։ Նախ պարզվեց, որ նախկինում այս պրոյեկտի քննարկումը դեռևս մեծ բրիտանական ուղեղային կենտրոններում քննարկվել է, որ Հայաստանը կարող է դառնալ խաչմենուկի ձևաչափի ինչ-որ բան, որոշակի փաստաթղթեր եւս ինձ ուղարկել էին այդ ուղեղային կենտրոններից, ասել է թե գաղափարը խոշոր հաշվով նոր չէ։ Բայց ձեր կարծիք կցանկանայի հասկանալ, թե արդյոք այս գաղափարը հնարավոր է ճակերտներում քաղաքական ապրանք դարձնել եւ այդ քաղաքական ապրանքը վաճառել ավելի ազդեցիկ երկրների վրա։ Տեսեք, Հունաստանը իրեն դիրքավորում է, վաճառում է որպես հակազդեցություն եւ հակակշիռ Թուրքիայի համար։ Դրա համար ամերիկյան կողմը էլ ավելի ակտիվ զինում է հունական կղզիները, որոնք գտնվում մեծի մասամբ թուրքական ապերի մոտ, հա, այսինքն շատ հստակ է։ Վրաստանը կարողացավ երկուստեք աշխատել եւ արևմտյան բևեռի հետ եւ Չինաստանի հետ գնալ այնպիսի համագործակցության, ինչով ստորագրվեց ռազմավարական համագործակցության պայմանագիրը եւ Մետաքսի ճանապարհի շրջանակներում մարդիկ անգամ որոշակի պայմանագրեր են կնքում, շուրջ կես միլիարդ դոլարի ներդրում ունենալած։ Հայաստանի Հանրապետությունը նոր-նոր է գալի ինչ-որ բան առաջարկելու սկզբինքին եւ այդ առաջարկը այդ հայկական կամ խաղաղության խաչմերուկն է։ Ինչ եք կարծում, սա գործուն է թե գործուն չէ։ Սա գործոն չէ, որովհետև ինքը իրականում առաջարկը եւ այն, ինչ որ Հայաստանը ներկայացնում է կամ փորձում է փաթեթավորել եւ ներկայացնել իբրև ստրատեգիկ առաջարկ, իրականում այն չունի իրական հիմք, որովհետև մենք սա մասին խոսել ենք, դա նույն ռուս-ադրբեջանական խաղաղության, այսպես կոչված պայմանագրի եւ խաղաղության դարաշրջանի կոմպոնենտներից մեկն է, իսկ ավելի կոնկրետ Ադրբեջանը, Ռուսաստանը եւ Թուրքիան հետաքրքրված են, որպեսզի իրենց միջև այդ առևտրային կապեր ճանապարհները իրենց հսկողության տակ լինեն, այդ թվում նաեւ այն ճանապարհները, որոնք անցնում են Հայաստանով։ Հայաստանը չի կարող դառնալ ստրատեգիկ խաղացող այն դեպքում, երբ որ թույլ է տվել այս իշխանությունները վերջին 3 տարվա ընթացքում այլ ավելի ռազմակալել իր տարածքը ռուսական ուժերի կողմից։ Ենթադրենք, հայկական կողմը ցանկանում է կառուցել Ամերիկայի կողմից, ամերիկ կողմից ֆինանսավորող մեծ ճանապարհ կամ էներգետիկ լուրջ ինվեստիցիաներ դրում է փորձում անել Սյունիքում, եւ դրան Ռուսաստանը դեմ է։ Ո՞վ է հաղթելու։ Հաղթելու է այն կողմը, ով ունի իր զորքերը գետնի վրա։ Հայկական կողմի այս խաչմերուկի գաղափարը նաեւ թույլ է այն առումով, որ դրա անվտանգության երաշխավորը մնում է Ադրբեջանը եւ Ռուսաստանը։ Իսկ ստրատեգիական արժեք կամ ստրատեգիական ֆունկցիաներ վերցնող պետությունը, իմ կարծիքով տարածաշրջանում ամենահավանականը դա Ադրբեջանն է, որտեղ նա ունի թե բալկանի զարգացած դիվանագիտական հարաբերություններ եւ դիրքավորում, եւ թե նաեւ ռազմական կոմպոնենտը։ Դրա համար կարծում եմ, որ Հայաստանի հիմնական թերություններից մեկը այս իշխանությունների դա դերս ուրիշ բար դժվար է գտնել, դա ռոպագանդան է, եւ երբեմն այնպիսի տպավորություն է, որ իրենք էլ հավատում են այդ ռոպագանդային, եւ իհարկե մեկ բան է, որ հանրության փորձում է ցույց տալ, որ իրեն վիճակ այնքան էլ վատ չէ, եւ գիտեք, հանրությունն էլ ողբերգությունների այս շարանի վերջում ցանկանում տեսնել լույս, եւ անգամ չի ցանկանում ավելի քրիտիկական քննադատական աչքով նայել, թե ինչ է կատարում, բայց պլանավորման առումով պետք է նայել 4 հաստերին, եւ կարծիքով սա չէ, սա հաստատ այն չէ, ինչ որ Հայաստանը կարող է, ինչպես դուք ասացիք, ծախել։ Սա վաճառքի հարց էլ չէ։ Ընդհանրապես նման հարաբերություններ, ստրատեգիկ հարաբերություններ, դա պարտներության հարաբերություն, ոչ թե արքո վաճառքի, որտեղ Հայաստան պետք է հասկանա, թե ԱՄՆ-ն կամ Ֆրանսիան ինչպիսի ստրատեգիական նպատակներ ունեն ռեգիոնում, եթե չունեն, ինչպես դրանք ձևավորել։ Իսկ ռեգիոնը ինքը շատ կարևոր է, մանավանդ
Ռուսաստանի, Պարսկաստանի եւ Թուրքիայի ներկայություն Հայաստանի սահմաններին։ Բայց այստեղ արդեն շատ ավելի լուրջ ֆունկցիաներ է պետք ցուցաբերել։ Նման քննարկումները ի դեպ սրանք պետք է նաև լինեն ֆակտորների հետևում, որովհետև սրանք այնպիսի քննարկումներ են, որոնք չեմ կարծում, որ մամուլը ամենաճիշտ տեղն է դրանք համար, բայց կարող եմ ասել, որ նայեք այն երկրներին, որոնք այդ ֆունկցիաները իրենց վրա վերցրել են։ Օրինակ, վերցնենք նույն Թուրքիայի նկատմամբ Հայաստանի հարաբերությունները։ Այստեղ եւս, ինչպես ասում են, Հայաստանը տոնայնությունը չի զգում, թե ինչ է կատարվում իրականում, օրինակ, ամերիկյան-թուրքական հարաբերություններում։ Այն ժամանակ, երբ Հայաստան կարող էր ունենա ֆունկցիա Թուրքիայի հանդեպ, դա այն է, որ Թուրքիան բավականին դժվար վիճակում է, բավական կիսված է նաև քաղաքական առումով, եւ Հայաստանը կարող է աշխատել նաև այն ուժերի հետ, որոնք կցանկանան, որպեսզի Թուրքիան հետ կանգնի եվրասիականությունից։ Իրականում Հայաստանը ամբողջորեն ներգրավում է հենց Էրդողանական Թուրքիայի հետ, կամ նույն Եվրոպայի հարցում մենք տեսնում ենք, որ Հայաստանը հատկապես որոշել է Հունգարիայի հետ իր հարաբերությունը ջերմացնել, իր երկրի հետ, որը լուրջ խթիրներ ունի Բրյուսելի հետ։ Այսինքն, անգամ այս ազդակները կարծիքով սխալ են։ Ստրատեգիական կարողությունները դա նշանակում է, որ երկիրը պետք է ունենա այնպիսի նաև անվտանգության ծառայություններ, այնպիսի կազմակերպվածություն, այնպիսի արտաքին քաղաքական ծառայություններ, որոնք կարող են առաքելություններ կատարել, չէ՞ որ սրանք այդ պրոցեսի մի մասն են, ունենա համարձակություն։ Ասենք նույն Ադրբեջանը, ինչ որ նա շատ լավ կարողանում է համագործակցել թե Պարսկաստանի հետ, թե Իսրայելի հետ, իսկ մենք գիտենք, որ տարատեսակ վկայություններ կա, որ Իսրայելը այնտեղ բավականին հստակ գործում է։ Սրանք այնպիսի լուրջ քայլեր են, որոնք ունեն ռիսկի կոմպոնենտ։ Հայաստանը որոշել է, որ Հայաստան պետք է միայն լինի այսպես եվրոպական երկիր, որտեղ ազատ են սահմանները, բոլորը կարող են գալ եւ առևտուր անել։ Անել նման պլանավորում այնպիսի վտանգավոր տարածաշրջանում, ինչպեսին Հարավային Կովկասն է, որտեղ կա մոլեգնող ռասիզմով Ադրբեջան, որը նաև ատամները զինված է եւ հստակորեն ունի Հայաստան կլանելու նպատակ, Թուրքիան եւս ակեր պրոբլեմատիկ է, իհարկե շատ հաճելի կներ, որ Հայաստան լիներ Շվեյցարիա, բայց գիտեք, երբ որ դրա հավանականությունը 1% է, դա սարքել, ինչպես ասում են, բեյսլայն, այսինքն քո հիմնական սցենար, սա նշանակում է, որ նորից ուտոպիստական ծրագրեր հետևել եւ հետո նեղվել, որ չստացվեց եւ առաջեկան չպաշտպանեցին Սյունիքը, նրանք հավարարվեցին հայտարարությունները։ Ցավալիորեն մենք շարունակում ենք նույն թեմաները քննարկել ու չգիտեմ, երբ մենք օնլայն շփվում ենք վերջին մեկ ու կես տարին, խոշոր հաշվով բացառապես բացասական միտումների մասին ենք մեր քննարկումները ծավալում, հուսամ որ մի գեղեցիկ բայ ես միտումը կփոփոխվի։ Լիլիթ, անչափ շնորհակալ եմ տրամադրված անգնահատելի ժամանակի համար եւ կարեւոր մեկնաբանությունների համար։ Մենք շարունակում ենք հետեւել իրադարձություններին, ձեզ հետ կապի դուրս կգանք, վստահ եմ, շատ շուտով ամենակարևոր հարցերը կրկին ուղիղ եթերում քննարկելու համար։ Մեր հեռուստադիտողներին էլ հիշեցնեմ, որ կապ էի հաստատել Մեծ Բրիտանիա, Լոնդոն, ես զրուցում էի Ռուսաստանի եւ ԱՊՀ հարցերով լուսաբան Լիլիթ Գևորգյանի հետ, քննարկեցինք բոլոր շրջանակ հարցերը, շատ լայն շրջանակ հարցեր Թուրքիայից մերձավոր արևելք, Ամերիկայի միացյալ նահանգներ, Եվրոպա, կենտրոնական էս հասկանալու, թե ինչ դիրքավորում է պետք Հայաստանի Հանրապետության ավելի ռացիոնալ քաղաքականություն առավել եւս ցանագույն շրջափուլում իրականացնելու համար։ Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, մեր հեռուստադիտողների շնորհակալություն եմ հայտնում այս ուր ժամին ես հետևելու համար, մենք ամենօրեն կաշխատելու նման ռեժիմով։ Ձեզ համար ուղիղ եթերում աշխատեց Դավիթ Գրիգորյանը, կհանդիպենք վաղը թարմ տեղեկատվությամբ, թարմ իրադարձություններով, մնացեք քաղաքացիությամբ, առայժմ. Thank you.